Ας δαρακά μια ρεκούτσου. Ζεις μου μοκέσνης. Άμα ζαϊνά. Πάτς εσύ σύρου μου μοκές. Ես եկել եմ ներողություն խնդրեմ, հա, ներողություն խնդրեմ, որ երեխեքս փչացրել են քո երեխեքի ու ձեր կյանքը։ Անուշը թիմարին ասել է, որ իմ դեմ ինչ-որ բան ունի։ Ինչու՞։ Չգիտեմ, հնարավոր է համոր աղջիկը ինձ հետևելով է հայտնվել սրճարանում։ Ի՞նչ, Լեոն Անուշի հետա։ Անո, արի գնանք խոսենք, հա։ Դուք ինձ խաբել եք, ուրեմն եթե եք ամբողջ օրը պսպսում։ Ես հիմա ոստիկանություն կգնամ երեխես մտարկի մեջ։ Արի, Անո ջան, արի։ Հաստորեն խաբել ես։ Անուշ, խնդրում եմ։ Ինչ անեմ։ Սատկացնեմ սրան։